Ընդումասյանի անվան մարզահամալի լից, որ իհարկե առանցքային դեր խաղում են այդ Եվրագավաթային պայքարում Մարտին Գամբոշ, նրանց վերևում համար 27 Գոր Մանվելյան, հարցակման գծում Աչից համար 11 Էրալդո Չինարի, Ձախից համար 93 Մարսանյանի գլխավորած մրցավարական անձնակազմը Իվանն է, որը 8 խաղից հետո ունի 17 միավոր, մեկնարկեց հանդիպումը Եվնոայի խաղացողներն ընդգնդակով, հասնել 2-1 հաշվով իմ ագրո են ձեռնարկել Փյունիկի ֆուտբոլիստները, Աչեզրու Մալեմաոն ստացավ գնդակը, փոխանցում Պուգանային հրապարակի կենտրոն շատ վտա Պրեմիեր լիգայի 2020-21 մրցաշրջանի 9-րդ տուրում նման առավելություններ ասել նվազագույն հաշվով իմ ագրոում են տան տերերը չկա ցնի խաղի մեջ Այդ փոխանցում կատարեց Ինի Ավակյանին, Գրիգորյուն մի անգամից ակտիվացավ եւ ստիպեց սկալվել Ինի Ավակյանին, բայց նա կանոնների խախտում է արձանագրուսը Ֆոտոբանջան Գամբոշ Պինսոն, Վիրջիլ Պինսոն եւ շատ բարձր է արվածում դուրում կայացավ թիմերի միջև առաջին հանդիպումը եւ Փյունիկը վազագույն հաշվով հաղթեց շատ հետաքրքիր գրով է ձեռնարկել Նոան Վիրջիլ Պինսոն ուղեց գնդակը Գրիգորյուին փոխանցում Պուգանային հրապարակ Գոր Մանվելյան եւ գնդակը դերացել է 2023-24 մրցաշրջանում թիմերի միջև առաջին հանդիպումը ավարտվեց Փյունիկի նվազագույն հաշվով հաղթանակով Հովանես Նարությունյանի 11 մետրանոցից խփած գոլը արդյունքապահովեց Փյունիկին Մանվելյան Գոր Մանվելյան Գրիգորյու հարվածում է Գրիգորյուն եւ շեղ է Եզրային նետում կիրացնի Փոխանցում Տուգանային հրապարակ, հարված եւ Ֆենրիա փոխել գրոյի եզրը։ Էլդեր Ֆերեյրա։ Էրալդո Չինարի։ Փոխանցում Տուգանային հրապարակ եւ Վիրջիլ Պինսոն։ Էրալդո Չինարի եւ փորձեն ակտիվանալ։ Էլիքյանի թիմի ֆուտբոլիստները՝ Ինի Ավակյան, Սերգեյ Վակուլենկո եւ Նոան Ինսոն Անվելյան մտավ Տուգանային հրապարակ Գոր Մանվելյանը եւ դեղին քարտ կստանա Նոայի ֆուտբոլիստը 11 մետրանոց չկար եւ Ֆենրիկն Ալբանդյանը ցույց է տալիս որ Գոր Մանվելյանը սիմուլացիայի է դիմել համար 4 Սոլոմոն Իմեուդո 8 Սերժ Դեբլե 7 եւ թիմի ավակ Էդգար Մալաքյանն համար 18 Խոսեն Իրիկե Կարաբալյո եւ համար 21 Ագդոն Մենեզես իմա Նոան Էգլ գրոհում եւ գնդակը հայտնվում է դարպասում Գոնսալո Գրիգորյուն երկրորդ խաղակեսի մեկնարկում բացում է խաղի հաշիվը Շալի գրով ձեռնարկեցին Նոայի ֆուտբոլիստները եւ Գոնսալո Գրիգորյուն իր երկրորդ շանսը օգտագործեց առաջին խաղակեսում նպաստավոր դիրքից վրիպեց բայց երկրորդ խաղակեսի մեկնարկում դարորապես նույն դիրքից կարողացավ գրավել Լենի Ավակյանի պաշտպանած դարպասը Ձախ եզրով զարգացրին գրողը Ռուի Մոտայի գլխավորած թիմի ֆուտբոլիստները եւ Գոնսալո Գրիգորյուն բացեց հանդիպման հաշիվը Չինարին հրաշալի փոխանցում կատարեց Պինսոնը ինպես մասնակցեց այս գրոհին եւ Թորարինսոնի փոխանցումից հետո էլ Գոնսալո Գրիգորյուն աչքի ընկավ դարպասի գրավմամբ այստեղ ալեմանյան ձեռքով խաղեր պահանջում բայց կանոնների սահմաններում էր գործել Վիրջիլ Պինսոնը Ռանսկային էր այս գրոհում միանշանակ Էրալդո Չինարի կատարած փոխանցումը լավ նկատեց խաղանկերոջը Սա Վիրջիլ Պինսոնի դիրքը եւ սկիզբ դրեց իր թիմի գոլային գրոհին քանդվեցին Բայց գնդակը խաղադաշտում Մալաքյանը փոխանցում Տուգանային հրապարակ Կարաբալյո շատ վտանգավոր է արված Բանալ պետք է փորձեն լավ գործել արջևի գծում որովհետեւ պարտվողի կարգավիճակ են ստացել Այն ծախեզրում ունի տարբերակ ստացավ գնդակը Վիրջիլ Պինսոնը։ Պինսոն մոտենում է Տուգանային հրապարակին եւ հերվից Սերժ Դեբլեի կատարած փոխանցումից հետո գեղեցիկ է խաղում։ Գոնսալո Գրիգորյուն կար կանոնների խախտում, բայց գնդակը մնաց Նոայի ֆուտբոլիստների մոտ Վիրջիլ Պինսոն, Էրալդո Չինարի թույլեր։ Աստողած գոլից հետո ակտիվացան Փյունիկի ֆուտբոլիստները, փոխանցում Տուգանային հրապարակ Եվ օգնեն չանչարում, հասնավորապես առաջին հատվածում Նոայի ֆուտբոլիստները գրոյի սկզբնական փուլում խնդիրների բախվում էին Վիրջիլ Պինսոն, Տուգանային հրապարակում է Պինսոնը, արված եւ գոլ! 2-0! Նոան մեծացնում է առավելությունը եւ Վիրջիլ Պինսոնը Վաստեքս Պրեմիեր լիգայի 2024-25 մրցաշրջանում իր առաջին գոլն է խփում 60-րդ րոպեի դրությամբ Նոան
շոշափելի առավելություն ունի։ Ցախողվեցին կենտրոնում Փյունիկի ֆուտբոլիստները։ Գրիգորիոյի փոխանցումից հետո Պինսոնը մտավ Տուգանային հրապարակ։ Անտոն Բրատկովը չկարողացավ փակել նրան, այստեղ արագությամբ Պինսոնը գերազանցեց, հետո էլ դիպուկ արվածով գրավեց Էնրի Ավակյանի պաշտպանած դարպասը 2-0։ Փյունիկը շատ բարդ իրավիճակում է։ Այդ փոխանցում Բրատկովին, երկար տեղափոխություն առաջ, բրավո Կովալենկո, Կովալենկո և Ացել Թորարինսոնը, Աթեուսայաս գեղեցիկ գրոհ էլ դեր Ֆերեյրա, այդ փոխանցում արված և Էնրի Ավակյան, Մար, Սանգարե, Ֆիրջիլ Պինսոն, Տուգանային հրապարակում է Պինսոնը, Սանգարեր վիցե արվացում և նանկյունը ինք տեսնենք նուայի կատարման։ Վակուլենկո, Ալեմաո երկար փոխանցում առաջ, բրավո և սխալեր Վիրջիլ Պինսոնի փոխանցումը Սանի Բուհարի, զարգացնում է Փյունիկի ակագրողը Բուհարին, Սանի Բուհարի, Սանի Բուհարի, արված և շեղությամբ գնդակը դուր, Սերժ Դեբլե, Սանգարեն վազում է նրա հետևից, բայց Դեբլեն ասրեց փոխանցում կատարելիս Խուան Բրավոն։ Փոխանցում Տուգանային հրապարակ Խուան Բրավո։ Փոխանցմանը Միխայել Կովալենկոն և ակագրեում է Նոան։ Արտյոմ Ավանեսյան անցավ Սանի Բուարիին, Ավանեսյան Տուգանային հրապարակում է Արտյոմ Ավանեսյանը և Սոլոմոն Իմեուդոն։ Կովալենկոն սխալվեց Սելդեր Ֆերեյրա, Գրենիկ Պետրոսյան փոխանցում Տուգանային հրապարակ և վերցնում է գնդակը Օմար, Էրվից է արվածում Օմարը, Մաթեուսայաս փոխանցում աչիեզր Էլդեր Ֆերեյրա, փոխանցում Տուգանային հրապարակ և գնդակը